Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Հայասպետ հիմնադրամի տնօրենն է Իրավունք TV-ի տաղավարում։ Անիրադեսական թվերի պատասխանատուները դեղնակտուց մասպետն են։ Ստիփան Փաշինյանը սպառնում է։ Իշխանություններն անցել են կտրուկ մեթոդների։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Նոր ուսումնական տարվա արտակարգ մեկնարկի մասին այսօր Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Հայասպետ հիմնադրամի տնօրեն Կարին Տոնոյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութը։ Այդ հարցը երևի չպիտի տաք, չգիտեմ ու ինչ էր տալիս այդ 14 օրը, ասեմ, որ մենք դիմել էինք նաև խնդրանքով, որ մեզ թույլ տան, որ ամսի 1-ից սկսենք, որովհետև ըստ իս մենք կորցրինք 15 արևոտ պայծառ օրեր, որոնք կարող ենք ռեալ օգտագործել, առավել ևս հիմա հիվանդացության աստիճանը բավականին ցածր է, մեր դպրոցում ենք ընդհանրապես չունենք, արդեն կատարել ենք մանրազնին ուսումնասիրություն, ունենք հիվանդ երեխա թե չէ, ընդհանրապես ոչ ծնողների մոտ, ոչ աշակերտների, ոչ էլ ուսուցիչների մոտ չունենք, և 15 օրը չէին կորցնի պարզապես, ես շատ ափսոսում եմ այդ 15 օրը, բայց 15 օրից բացի շատ եմ ափսոսում սեպտեմբերի 1-ը։ Գիտեք, մշակույթն է ձևավորում մարդուն, և մենք ունեինք սեպտեմբեր 1-յան մշակույթ, որը մեզ համար գոնե կրթության մարդկանց համար առանձնահատուկ տոն էր, և շատ ափսոսում եմ, որ մենք այդ օրը պարզապես կորցրինք։ Ընդհանրապես ինձ համար առանձին տեղ ունեն բոլոր տոները, որովհետև տոներով է, որ նաև տեսակի խնդիր ենք մենք լուծում, այսինքն մշակութային լուրջ գույն են մեզ տալիս տոները, և որքան շատ լինեն տոները, այնքան լավ։ Իսկ մեր տոները բավականին քիչ են, և մեկ տոներ մեր ձեռքից խլելը ինչու էլի։ Գյուղատնտեսության խնդիրների, դրանց հաղթահարման հնարավոր ուղիների վերաբերյալ Իրավունք TV-ի եթերում զրուցել ենք Հայաստանի Հանրապետության ագրագյուղացիական միության նախագահ Հրաչ Բերբերյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի առաջիկա համարներում։ Այդքան էլ այդպես չի, իհարկե վիճակագրական վարչությանը թվերի վրա շատ անձիկ իրենց կարծիք հատկապես իրենց Բակրեցյան ու իր կարծիքը, ես ունեմ իմ կարծիքը, տարբեր մասնագետներ գնահատում են, դե գիտեք ինչից է գալի, դե գիտությունից, ասա։ Գալիս է դրանից, որ առաջի օրից դրական խախտումը, որ կատարվա, դա գյուղապետն է, որ իրավունք չունի թվեր փոխանցի, ուրեմն մարզպետարան, բայց փոխանցում է։ Այսինքն կատարում էին աշխատանքը, որը որ պետք է կատարեր վիճակագրական վարչությունը։ Եվ ասեմ ձեզ, ոչ մի գյուղապետ չի իմանում, թե ասենք թե ծաղիկ կովը ինչքան քանի լիտր կաթատվել, այսինքն նկարում է այդ տվերը, նույնը քանի հեկտար լորիկ կա իր ուրեմն գյուղում, համայնքում, քանի հեկտար ուրեմն ծորեն կա, մոտավորապես տվեր են, խոսքը գնում է նրան, որ մարզպետներն էլ այս դեղնակատուցը վերջին նշանակված, ուրեմն փորձում են Նիկոլ Փաշինյանի մոտ ցույց տալ, թե ինչքան լավ են իրենք աշխատում։ Այդ թվերը բնականաբար ուրեմն պահանջում է բարձր թվեր, գյուղապետերը չեն ուզում կոնֆլիկտի գնալ։ Մարզպետների հետ, մարզպետները ուրեմն գալիս են ուրեմն տարածքային կառավարման նախարարություն, նախարարին հայտարարում են, թե ինչ ռեկորդային լավ են աշխատել, նախարարներ կամ հավատում է, կամ չի հավատում, գալիս է Նիկոլ։ Այդ անարատ կապը մինչև Նիկոլ Փաշինյան վաղուց բոլորից հայտնի։ Տևական ժամանակ է, ինչ լուրեր են պտտվում այն մասին, որ Տավուշ տեքստիլկարի ֆաբրիկայի աշխատակիցները բողոքում են։ Օդում կախված լուրերի համաձայն ազգային ժողովի պատգամավոր Ստիփան Փաշինյանը, որը նաև հանդիսանում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի եղբորդին, ինչ-ինչ անհասկանալի կապերի մեջ է Տավուշ տեքստիլկարի ֆաբրիկայի արտասահմանյան ղեկավարների հետ։ Շրջանառվող ասեկոսեների համաձայն Ստիփան Փաշինյանն է Տավուշ տեքստիլում հարցեր լուծողը։ Իրավունքի տեղեկություններով Ստիփան Փաշինյանը լսելով շրջանառվող լուրերն այն մասին, թե ինչպես են Տավուշ տեքստիլի աշխատակիցները դժգոհում, հայտարարել է, որ եթե աշխատակիցները շարունակեն բողոքել, ապա Տավուշ տեքստիլ կարի ֆաբրիկան կտեղափոխեն Տաջիկստան և աշխատակիցները կմնան գործազուրկ։
Ներքաղաքական իրավիճակի այս տարվա բացառիկ ուսումնական տարվա մասին իրավունքը զրուցել է գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանի հետ, ով մասնավորապես նշել է. Այս ամբողջ թատրոնն ուղղված է մեկ բանի՝ ջախջախել կրթության որակը։ Երկու տասնամյակ շարունակ որքան կարողացան կրթության որակը փչացրին, սակայն անկման տեմպերը ցածր գնահատեցին։ Տեսան, որ շատ երկար պետք է այս ամենը տևի, մինչև ստանան կատարյալ անգրագետ և անհայրենիք տեսակ։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք irabun.com կայքից։